Պարոն, ինչ կխմե՞ք։ Շատո Մարգո 1982 խնդրեմ։ Եվ իհարկե պանիր, ինչ տեսակի պանիր։ Վալբրեզո։ Օ, Վալբրեզո։ Վալբրեզո պանիրը մատուցվում է ամենաթանկ և էլիտար ռեստորաններում։ Սա չափազանց էլեգանտ նրբահան պանիր է, որը չունի իր նմանակը։ Այն կարող եք համտեսել նաև ձեր տանը։ Շնորհիվ Քարաջյանին փորձի, Վալբրեզոն հասանելի է բոլորին, հիանալի հարմար գնով։ Հարցրեք բոլոր խանութներում։